Համաչափությունը ճարտարապետության մեջ։ Կարփիի Սուրբ Աստվածածին եկեղեցին հայկական միջնադարյան ճարտարապետության նմուշ է։ Այն կառուցված է համաչափության սկզբունքներով, ընդգծելով կառուցվածքի ներդաշնակությունն ու կարգավորվածությունը։ Եկեղեցին վկայում է միջնադարյան ճարտարապետության կատարյալ համաչափության մասին, ընդգրկելով մարդկային մտքի ու հոգևոր գաղափարների ներդաշնակ համադրությունը։ Ճակատային համաչափություն։ Եկեղեցու ճակատային մասի համաչափությունը կառուցված է մուտքերի, պատուհանների և այլ ճարտարապետական դետալների դասավորվածությամբ։ Ճակատային համաչափությունը եկեղեցուն հաղորդում է կարգավորվածություն և վեհություն։ Այն ընդգծում է կենտրոնացվածությունն ու ամբողջականությունը, արտահայտելով եկեղեցու սրբությունն ու հարուստ պատմությունը։ Գմբեթի և խորանի համաչափություն։ Կենտրոնային սիմետրիան ներկայացված է գմբեթի կլոր ձևով և համաչափ դասավորված կամարներով։ Գմբեթի և խորանի համաչափությունը ընդգծում է եկեղեցու հոգևոր նշանակությունը, արտահայտելով ամբողջությունը և անսահմանության գաղափարը։ Կամարների և պատուհանների համաչափություն։ Կամարների և պատուհանների լուսանկարներ ներառելով մանրամասներ։ Կամարների և պատուհանների դասավորվածությունը ցույց է տալիս հորիզոնական և ուղղաձիգ համաչափություններ։ Կրկնվող ձևերը ստեղծում են ռիթմ և ներդաշնակություն, ապահովելով կառույցի ընդհանուր կառուցվածքի միասնականությունը։ Կամարների և պատուհանների համաչափություն, հուշարձան և խաչքարեր։